Բարև ժողովուրդ ջան, բարի գալուստի մալիկ։ Այսօր ներկայացնում եմ հերթական պրոյեկտը, որի միջոցով կարող եք գումար աշխատել ներդրում կատարելով։ Այդ պրոյեկտը investcompany.net-ն է, ժողովուրդ ջան։ Հիմա դուք կասեք, վայ, ներդրում կատարելով է, վերջ չենք աշխատում այստեղ եւ այլն, բայց ժողովուրդ ջան, ձեզ հավաստիացնում եմ, ամենալավ պրոյեկտների շարքին եմ ես դասում, հաշվի դուք ուղղակի ավելի արագ եք աշխատում այս պրոյեկտում, քան օրինակ առնաս ներդնում կատարելով։ Ժողովուրդ ջան, պրոյեկտը հաստատ ստուգված է, իր ստատիստիկան ամեն ինչ ցույց է տալիս։ Եթե մենք մտնենք իր այս ընդհանուր կայքի գլխավոր էջը, տեսնում ենք, որ ինքը ընդհանուր առմամբ հետաքրքիր է կառուցված։ Ուրեմն այստեղ գրված է, որ 70 ժամվա ընթացքում կարող եք ստանալ մինչև 900% եկամուտ, բայց դա կախված է գնային առումներով, դուք արդեն կտեսնեք, թե ինչ գնային առումներ կան։ Մինչև շարունակելը, ժողովուրդ ջան, անպայման դիտեք տեսահոլովակը մինչև վերջ, որովհետև կարող է շատ կարևոր բան ասեմ եւ դուք դա բաց թողեք։ Անպայման դրեք ձեր արքայական լայքերը, եկեք արդեն վերջապես հատենք 500 բաժանորդը, ես վստահ եմ ձեր վրա, ակտիվությունը մի փոքր ընկել է, բայց հուսով եմ դուք կարողանաք վերադարձնել այն։ Սիրելի արենակիս բարեկամներ, ուրեմն պրոյեկտը այսպիսի կառուցվածք ունի, ստեղ դուք կարող եք գրել ինչ-որ քանակի գումար, օրինակի համար գտնում եք մինիմալ 100 ռուբլին, ստանում եք 200 ռուբլի։ Եվ դա ամենակարևորը այն է, որ դուք ստանում եք ընդհանրապես 70 ժամվա ընթացքում, այսինքն 3 օրից մի փոքր պակաս։ Ժողովուրդ ջան, պրոյեկտի մասին աստեղ եւ այստեղ վերջին ներդրումները 18000 ռուբլի, 25000 ռուբլի, 1700 ռուբլի, 125 ռուբլ, ասենք պրոյեկտը, ժողովուրդ ջան, ասենք լիքը մարդա գցում ու ստատիստիկան 75,789,226 ռուբլի ինվեստիցիա է եղել, այսինքն ընդհանուր ռեզերվի մեջ է։ Պրոյեկտը վճարել է 33,943,895 ռուբլի, մասնակիցներն 32,967 հոգի եւ աշխատում են 50 օր։ Ժողովուրդ ջան, պրոյեկտը 100% աշխատում է, հեսա մտնում ենք մեր լիչնի կաբինետը, կամ այստեղից էլ կարող ենք մտնել։ Ինչպես տեսնում եք, ես հիմա արդեն լցրել եմ գումար 100 ռուբլի, բայց հիմա հավելացնելու եմ ձեր աչքի դիմաց էլ, որպեսզի դուք տեսնեք։ Ես հանել եմ պրոյեկտից 60 ռուբլի համարյա, հեսա սումա VIP-ից 60 ռուբլի համարյա, թե, բայց տեսնում եք, ամսի 28-ն է դեռևս, այս բաժնում կա դեպոզիտի։ Մտնում ենք դեպոզիտ, այստեղ ես 3 ժամը 17:32 լցրել եմ 100 ռուբլի։ Եվ սա ավարտվելու է 30/07/2020, այսինքն 2 օրից, ժամը 15:32, այսինքն 2 ժամ առաջ, որովհետև եթե 17:32 ավարտվեր, ուրեմն 3 օր անց կլիներ, իսկ ստեղ 70 ժամ անց։ Ակտիվ են, տեսնում եք, որ իմ փող ավելանում է։ Եվ հիմա այստեղ տեսնենք, թե ինչ փողեր եմ ես հանել ընդհանուր առմամբ, եկել է արդյոք թե ոչ։ Հեսա ժողովրդ 4 ռուբլի, 41 ռուբլի եւ 14.50 ռուբլի, կամ 14.5 ռուբլի։ Ժողովրդ, ու վերջին դիպլոտան, օրինակ երկուսն էլ կնայեք, երկուսն էլ ես այսօր եմ արել, ես 14.5-ը եւ 41-ը, եւ ինչպես տեսնում ենք, ստատուս успешն է։ Եկեք հիմա մենք փորձենք, եկել է արդյոք գումարը մեզ թե ոչ։ Հեսա payer դրամապանակը, հեսա ժողովուրդ ջան, մտնում ենք հեսա իստորիա բաժինը, հեսա 41 ռուբլի, 4 ռուբլի, 14.50 ռուբլի։ Եվ որպեսզի հաստատենք, օրինակ սեղմ ենք այստեղ եւ բերում ենք ինֆորմացիան viplotas.investcompany.net եւ մեր պրոյեկտի անունն է investcompany.net, ժողովուրդ ջան։ Հեսա այս էլ վերջինն է ու սկզբի ընդհանուր առմամբ մեր viplotan։ Այսքան է, ժողովուրդ ջան, ընդհանուր։ Դուք եթե ուզում եք լցնեք, սեղմ եք Paypal-նից, այստեղ ընտրում եք, օրինակ, եթե ուզում եք լցնեք 100 ռուբլից մինչև 400 ռուբլի, ընտրում եք առաջինը, 400 ռուբլից հետո արդեն 235% եք ստանում ու այդ գնային առումով արդեն բարձրանում է, քիչ-քիչ տոկոսից շատ եք ստանում։ Երբ որ դուք սեղմ եք Paypal-նից, արդեն ամեն ինչ անեք, ավտոմատ ձեր դեպոզիտ բաժնում կավելանա մի հատ էլի իստորիայի պես բան, որ դուք արդեն ավելացրեցիք ձեր բաժինը։ Այսքանը, ժողովուրդ ջան, մեկ էլ նաստրոյկի բաժնում դուք պետք է ձեր կաշիլյոկները կամ ինչ-որ բան, օրինակ կարտ ձեր ցույց գրեք, որպեսզի
ամեն ինչ կարքին լինի, Payeer, Perfect Money, Kiwi, Yandex Money եւ Card, որը ես նշեցի։ Այսքանն ընդհանուր Ժորժյան պրոյեկտը պարզ կառուցվածքով է աշխատում, մե թե հիմա օբնավից անեմ, ինձ թվում է ոչ, 10 րոպե դեռևս չի անց, մինիմալը 4 ռուբլին է եւ ընդհանուր առմամբ գումարը դու կարողանալու եք ստանալ եւ այստեղ խափեություն չկա։ Հիմա Ժորժյան, ես ուզում եմ պրոյեկտը նորից ավելացնեմ իմ գումարի քանակը, որը ես լցնելու եմ, սեղմում եմ PayPal-ից բաժինը ու ստեղ ընտրում եմ ad 400 ռուբլի, որտեղ ավել եմ լցնում 400 ռուբլից, որտեղ վստահ եմ, որ պրոյեկտը իսկապես աշխատում է։ Սեղմում ենք Vibrity CCM-ը, ես Kiwi-ը լցնում եւ լցնում եմ ես այստեղ 500 ռուբլի։ Եվ ստանալու եմ 1175 ռուբլի եւ каждый ամեն 10 րոպեն իմ բալանսը ավելանալու է 2.5 ռուբլիով։ Այսա դերևս կա 100 ռուբլին ակտիվ է, ես սեղմում դալիե եւ հիմա էսպեսի բանա բերում, ես սեղմում պապանիտ։ Ես սպասում ենք այստեղ զագրուսկային ընդհանուր առմամբ, ահա արդեն բացվեց, ԵՄ-ը դիա չկա։ Ես հիմա գրում եմ իմ տվյալները, գրում եմ իմ հեռախոսի համարը եւ կրեդիտի կապլատեմ սեղմում։ Այստեղ սպասում ենք մի փոքր։ Գումարը լցրեցի, 600 ռուբլի դեպոզիտներում է, 500 ռուբլին արդեն գնաց, 5 ռուբլի կոմիսիայով եկավ, համենայն դեպս եկել է, հիմա սխում ենք դեպոզիտի բաժին եւ տեսնում ենք, որ նորից 2 ակտիվ այսպիսի բան կա, ընդհանուր պրոյեկտում 600 ռուբլի, որից անել եմ դեռևս 60-ը, որովհետեւ նոր գցեցի դեր 500 ռուբլին եւ ստանալու եմ իհարկե ավելի շատ գումար։ Ժորժյան, հիմա տեսնում եք, ես ունեմ արդեն 4 ռուբլի 34 կոպեկ, տեկեք հիմա էսի հանենք, որ դուք էլ ձեր աչքի դիմաց տեսնեք։ Սեղմում ենք Vibrity Cashlock Payeer 4, օրինակ 3 եւ սեղմում ենք դալը։ Սպասում ենք մինչեւ ընդհանուր առմամբ այստեղ կատարվի զագրուսկան եւ верч. Выплата успешно подтверждена. Проверьте баланс кошелька. Мы потом ենք մեր кошелёк, обновите данные մեր ընդհանուր кошелёка եւ տեսնենք թե ինչա կատարվում մեր кошелёкը։ Ահա տեսնում ենք որ баланսը ավելացավ ավտոմատ, սեղմում ենք այստեղ 430 ռուբլի եւ 15:47 մեկ ժամ հետո Ռուսաստանի ժամանակով, դրա համար 16:47-ը Հայաստանի հանրապետությունը։ Տեսնում ենք 430 ռուբլի եկա, պրոյեկտը աշխատում է, Ժորժյան, մտնում ենք հայերով, լցնում ենք գումարը ստեղ ու աշխատում ենք ռեալ գումարներ։ Դե ինձ սիրելի արինակիցներ, ձեր համար պատրաստել եի այսքանը, եկեք վերջապես հատենք 500 բաժանորդը, շնորհակալություն եմ այդ նույն դիտման համար, հաջողություն։